շուրթ համաձայն եք, չեք նանք վճռաբեկի դրան դեմ։ Այո։ Չէ, մենք գտնենք վճռաբեկի դրան։ Ժողովուրդ, դուր ինչպես վճռաբեկ դատարանը։ Ժողովուրդ, քանի որ երբեք պարոն Մկրտումյանի գործը չենք տեսել, այսօր դեմքն էլ չենք տեսնելու։ Լուր, մեկ րոպե լռությամբ եկեք հարգենք հիշատակը։ Սա հարգում ենք։ Լուր, լուր, մեկ րոպե լռություն։ Make sure that you're not going to be able to do it.